Ասեմ, որ շատ ուրախացա, որ իմ անունը լսեցի. Զոյա Բարաղամյան. Ու սպասում էի, որ կասեն իմ անունը, որովհետև լավ էի ներկայացել. Ընտրել եմ Ժաննա Դավթյանի «Ժպտա» երգը, ինձ շատ բնորոշ երգ է ու ընտրությունը եղել է իմ կողմից, թե արտիստիզմով, թե վոկալային առումով, պետք է ես անգամ գերազանցեմ արդեն Բիոնսե Իրանին կատարմանը, և դրա համար տարվում են աշխատանքներ։ Զոյա, զգացի, նիհարել ես բեմում, ախր առաջի փուլում շատ լավ տպավորություն ես թողել, հիմա էլ, որ ես ասում եմ, որ մեր աղջիկներին տպավորությունա, որ ժուրին ընտրելա ոչ թե ականջներով, այլ աչկերով, լուրջ, որովհետև մեկը մյուսից գեղեցկուի, դուրս են գալիս գեղեցկուի, եթե այստեղ չեն անցնում, ապա վստահ եմ, միս Հայաստան մրցույթում, որտեղ եք, որ մրցույթում եք այսքան սիրուն աղջիկ տեսել, լուրջ, վերջերս, այո, իհարկե ինձ պատկերով, որովհետև, գիտես ինչն է հետաքրքիր, որ ափսոս, մի քիչ ժամանակը երկար լիներ, ես շատ-շատ եմ հավանել քեզ հենց առաջի փուլում, շատ բեմական էիր, և տեսքդ, և երգը տեր ավելի ճիշտ, ախր ես, այնպիսի երգ ընտրեիր, որ իրոք ժպտայի,
Չեմ իմանում, այս երգը քո երգը չէր, այս երգային երգը չէր, գիտես հնարավոր է երգեր ընտրել և թաքցնել ինչ-որ թերություններ, ամեն դեպքում ուրախ եմ, որ այս փուլում ես և ուրախ եմ, որ եվս մեկ անգամ ծանկությունս, որ եղել ասկզբում, այս պային ուրախ եմ, որ իմ խումբը չի և այս որոշումները դաժան ես չեմ որոշելու, ոտև ամեն դեպքում տղաներին ավելի հեշտ է ասել, ոչ դու այս փուլում չես, քան ձեզ. Մերսի. Ունեմ դրական բաներ, հիշեմ ձեր առաջի ելույթը, որից մենք բոլորս տպավորված էինք, հետո մի քանի անգամ դիտել ենք, այն մարդկանց ու ընտրել ենք, որպեսի համոզվենք, որ ճիշտ ենք և բոլորս համոզված ենք, որ ամեն ինչ ճիշտ է, դեվ շատ լավ տպավորեցիք մեզ, թե տեսքով, թե կատարումով, թե ամեն ինչով, այսօր ավելի փոքր թույլ է ձեր կատարումը, քան առաջի օրը, դուք էլ երևի դա զգում եք, չէ, ուծ է և հուզվածությունն է ավելի խոսում կամ այդ պատասխանատվությունը և այլն, բայց մի փոքր ավելի թույլ էր, քան առաջի օրը, որ մենք ձեզ լսումների ժամանակ տեսանք, բոլորը չէ, որ կարողանում են հաղթահարել այդ էմոցիաները, այսօրվա երևի դուք այդ դեպքն էիք։ Զոյա ջան, ես էլ եմ A և M շատ լավ տրամադրված ձեր հանդեպ, որովհետև մի տեսակ տենց կապող բանկը առհասարակ ձեր պահվածքի արտաքինի մեջ, որ ձեզ հետ կապվում են մարդիկ արագ, ու մենք է ժուրիի բոլոր անդամներ, ինչ-որ ձեր ելույթից առաջին մի անգամից ձեզ հետ կապվել էին, բայց միշտ կյանքում էլ տարբեր իրավիճակներում միշտ լավն ու վատը համեմատության մեջ է երևում, առաջին փուլում, երբ որ համեմատությունը շատ լայն է, հարյուրավոր մասնակիցների մեջ է, ու մենք կարող 20-30 մասնակից ենց լսենք, որոնք իրոք մեզ արդեն գժվացնում են, մեկ էլ մի հոգի գալիս է այդ համեմատության մեջ, մի քիչ իրանցից ավելի առողջ ելույթա ցույց տալիս, մեզ համար ինքը այդ պահին հաղթող լինում, մենք ուզում ենք հնարավորություն տանք եւս մեկ անգամ իրեն լսելու։ Հաջորդ անգամ, երբ որ համեմատության քանակությունը սեղմվում է, փոքրանում է և որակն էլ մի քիչ բարձրանում է, այդ շրջանակում կարող արդեն նույն ելույթը ավելի թույլ դիտվի, քան օրինակ, երբ որ համեմատության եզերը մեծ էին։ Հիմա, քանի որ 10 հոգի են և արդեն ուրիշ որակ և ուրիշ իմաստ է փնտրում հենց ձեր պրոդյուսերը և մենք էլ իր հետ միասին, այս ելույթը իրոք շատ մեծ կասկածի տակ կարա հիմա հայտնվի։ Ամեն դեպքում շնորհակալություն ձեր աշխատանքին ենք, շատ գնահատում։ Երիկ, իսկապես Զոյային, այո, շատ եմ սիրել և թե առաջին իր անմիջական ելույթից հետո, թե այսօրվա իր պարզությունը, բայց ինձ խանգարում էր իրա պետելը բեմին, ինքը դեռ չի հասցրել ծանոթանալ բեմի հետ, նենց ոնց ես կուզենայի, այսինքն 3 ամսվա ընթացքում կհասցնենք մենք այդ ամենին ծանոթանալ, թե չէ։ Դա հնիչ է վստահ է, որ կհասնի, Զոյան էլ է վստահ, որ ղեկավար է վստահ է, թե ոչ։ Ես հասկանում եմ հանդիսատեսի սերը ձեր նկատմամբ, իմ մոտ նույն սերն է ձեր նկատմամբ, շատ գեղեցիկ եք, շատ աչքի ընկնող եք, բայց այստեղ պետք է երգել, պետք է ամեն մի մոռացեք հեռուստադիտողի մասին, ով այլ աչքերով է նայում, այն աչքերով, որով այսօր ես եմ փորձում նայել, ընտրել այն երգչուհուն, ով ամենալավը կերգի։ Այս երգը ձերը չէր, ընդհանրապես, այս երգի միայն վերջի ժպտան ես հասկացա, որտեղ դուք երգեցիք, որովհետև մինչև վերջին ժպտան կարելի է կտրել և օրանալ։ Միգուցե ուրիշ երգ երգեիք և ձեզ մոտ ամեն ինչ ստացվեր։ Զոյան դեռ 16 տարեկան է, դեռ շատ-շատ երգեր կերգի։
Էրիկ, Զոյան քո քարյակում է, թե ոչ։ Դա ենք ուզում լսել։ Իսկ կա տենց մասնակից, ում չեք ուզում դուք, որ նստի 4 աթորին։ Ընդամենը 4 աթոր, 10 մասնակից, 10 գեղեցկույի, 10 վառ անհատականություններ։ Ուղղակի այստեղ հարցը ոչ թե Զոյան է, այլ հարցը այն մյուսն է, ով հաստատ կարող է ավելի լավը լինել։ Իսկ ես այս փուլի համար համարում եմ Զոյա ելույթը ցավոք սրտի անբավարար, և կարծում եմ, որ Զոյայի հետ մենք դեռ նախագծից դուրս շատ կաշխատենք, և բայց այս քարյակի համար ցավոք սրտի ոչ։ Բարձր ծափարում ենք ճանապարհում։